Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուզում եմ առանձնանալ Լևոն Տեր-Պետրոսյանի տված հարցազրույցին, երբ որ ասում է, որ գիտեք ինչ կա, այնպիսի իրավիճակում է հայտնվել երկիրը, որ 4 նախագաներով է, 3 նախագաներով պետք է Նիկոլի հետ ամենավատ տարբերակը ընտրենք։ Չէ, դուք գնացեք, փախեք, քծեք Ռոբերտ Քոչարյանի ջեբը դե։ Դուք գործ չունեք, ձեզ ասում եմ, դուք թողեք գնացեք։ Մարտ եկավ 2020-ին իշխանություն էր վերցնում ու ասում էր երկիրը չեմ տանում կապիտուլացիայի։ Դու ասում ես այլ լուծում չկա, ես ասում եմ կա, ես այդ լուծումը տեսնում եմ, ես այդ առաջնորդին տեսնում եմ, որը ի վիճակի է պաշտպանելու Հայաստանը։ Եթե դու ի վիճակի չես, այդ չի նշանակում, որ քո դիմացինը ի վիճակի չի, բայց դու այնքան նախանձ ու չար ես։ Դու գիտես, որ իշխանությունը եթե այսօր հանձնես Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանը այնքան կապեր ունի, այնքան ուժ հնարավորություն ունի, այդ թվում դաշնակից պետությունների, որ այս երկիրը այդ վիճակից դուրս է բերելու, չի թողելու գնա կապիտուլացիայի։ Դրա համար դու էլ, Նիկոլն էլ ու շատ մարդիկ նախանձ թարախների նման այսօր չեք ուզում տաք այդ հնարավորություն այդ մարդուն, չեք տալիս միայն մի բանի համար, որովհետև նախանձ եք, դուք իզորու չեք, որովհետև խապել եք ձեր դաշնակիցներին, ֆռացրել եք, քցել եք, այն մարդն էլ, որ իզորիա, նրան էլ նախանձում եք։ Էս է ամբողջ պատմությունը, էս է ժողովուրդ ամբողջ պատմությունը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ճառեր է կարդում, իրեն դրել է իմաստունի տեղ, իբր իմաստուն խոսքեր է ասում, իբր ուրիշները բան չեն հասկանում, կամ ինքդ էլ չի հասկանում, ուրիշները ասում են, եթե լավ ծրագիր ունեն, թող գան այդ լավ ծրագրով, ունենք լավ ծրագիր, Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ լավ ծրագիր ունեն, ձեզ ասում են, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, բոլորդ մի մարդ նման, բոլոր քաղաքական ուժեր, ովքեր Հայաստանի մասին մտածող են, հենց այսօր հայտարարեք, աջակցում ենք Ռոբերտ Քոչարյանին։ Բայց ինչի՞ չեք հայտարարում, ինչի՞ չեք հայտարարում, այդ մարդը դուք պատրաստակամություն չեք ստանձնում վերցնեք իշխանություն, ձեր 3 նախագաների մեջ միակ մարդը, որ պատասխանատվությունը վերցրել, ասել է, ես ուզում եմ լինեմ նախագահ, այդ մարդն է եղել։ Դու եկել ես ասում ես կգնանք կապիտուլացիայի, Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ ինքը չի զբաղվում ակտիվ քաղաքականությամբ, հիմա ո՞չ են գնալու զորով բռնենք։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ ինքը զբաղվում է, ինքը պատրաստ է անգամ այս երկիրը այս վիճակով վերցնելու։ Ժողովուրդ ջան, արդարացի բան չեմ ասում, եթե մենք ասում ենք, հա, երեքն էլ փորձառու են, երեքն էլ նախագաներ են, ես պարզ ծրագիր եմ առաջարկում, եկեք ամբողջ քաղաքական կուսակցական ուժերով թող համախմբվեն մի ուժեղ մարդու շուրջ, բերեն այդ մարդուն նախագահ, որ Ռուսաստանն էլ, Եվրոպան էլ, Ամերիկան էլ մեզ օգնի։ հասկանում եք, այս ամբողջ խնդիրները ստեղծվել է սխալ քաղաքականության արդյունքում։ Երբ որ այսօր Պապիկյաններն ու ամբողջ Հայաստանի վերնախավը արևմուտքում քաշ է գալիս, չգիտակցելով Հայաստանի համար ինչ է ստեղծում այստեղ, շատերը հրճվում են, թե ինչ են գնացել արևմուտք, գնացել են ծախելու, գնացել են իրենց փողերը տեղավորելու, գնացել են իրենց տներ գնելու, գնացել են իրենց թալանը տեղավորելու, այդ դրա համար են գնացել, միամիտներ, վիրավորի թոշակից սկսած կտրում են ձեզ խաղողով, ամեն ինչով թալանում են, ձեր գլուխը ուղեղ չկալը, չեք հասկանում ինչ են անում, տաք եք, չեք ջոգում, ես ստեղից ձեզ տեղեկացնում եմ ինչ են անում, այս երկիրը պատերազմից հետո ոնց կարացի թալանում են, ձեր թոշակներով, ձեր ունեցածով, ասում եմ թոշակառուների կեսի թոշակը կտրել է, ինչ որ ձևական 2000 բարձրացել է, որ էլի թոս փչեն միամիտ մարդկանց աչքերին, բայց երկիրը սարսափելի ձևով ծախում, թալանում են, ուշքի արեք, իրենք Եվրոպաներում են իրենց ապաստարան գտնելու համար, երկիրը կապիտուլացրել են, փողերն առել են, չամատանով փողա, ինչա, կվերցնեն, կգնան իրենց կյանքը կվայելեն, դու բանվոր, ուսուցիչ, բժիշկ, ուր ես գնալու, դու տեղ ունես գնալու, նրանք լիքը փող ունեն, կգնան, դու ուր ես գնալու, ինչ ես մտածում, նստած կաբինետներում աշխատում եք, հա, ի՞նչ եք աշխատում, համերգներ էին տալիս, ճող, զվարճանքներ, ասում էր ապագա կա խաղաղության դարաշրջան են բերում, մենք ասում էինք չի բերելու, ձեզ խաբում է,
Չի բերելու խաղաղության դարաշրջան, չի կարա բերի։ Հլա ինչ են խոսում խաղաղության դարաշրջան, արա դու ով ես դարաշրջանից խոսես, այ ոչինչ, դու չես կարա մի օր խաղաղ պահես ես երկիրը, դու քո քաշը, քո եղածն ինչա, դու դարաշրջան բերես, դու լա քո բերանի, քո լոզունքն այ, դու ոնց կարաս դարաշրջան բերես, այ չեղած։ Հարգելի հայրենակիցներ, դուք էլ եմ ասում, ուշադիր նայեք, մարդիկ, ովքեր են այս պետության, պետականության հիմքերում ընկած մարդիկ, խրամած, սահման տեսած մարդիկ, լավ զենք չեն տալիս, այդ զենքը չեն մատակարարում, խրամատ ինչի չեն փորում երկու տարի, բլինդաժ ինչի չեն սարքում, ցեմենտ չունենք, հող չունենք, քար չունենք, այդ ինչի չեն անում, բռնվան ստեղ, որ սուտ են խոսում, զենք տվող էլ կա, բերող չկա, բերող չկա, իրենք չեն բերում դիտման, որ այդ երեխեք ընդեղ սպանվեն, երեխեքին սպանում են իրենց քաղաքական խաղի համար, սպանում են զինվորին, որ ինչ ասեն, տեսեք ռուսը, ռուսը չի գալիս մեզ օգնության, մենակ դրա համար հայ զինվորին սպանում են սահմանին, որ պաշտոնապես դիմեն հապկին, ուզենան ներքաշեն պատերազմի մեջ, կային են ասեն, տեսակ չեկավ հապկը, այդքան զինվոր սպանվավ, այդքան հող տվեցին, չեկավ հապկը օգնության, մենակ դրա համար սպանում են, չեն կարող։ Այո, զուգարանները վերանորոգելու փողը տրամադրում են։ Ժորժ ջան, ես ձեզ մի հատ բան ասեմ, ես ընկերներ ունեմ, հրամանատարներ ունեմ, մարդիկ ռացիայի հարց ունեն, խնդիրներ ունեն, պրոբլեմներ ունեն, ես բանակային պրոբլեմները թողած, բանակը այսօր, որ ամեն ինչն է պաշտպանում, տո ասֆալտն էլ, տո շենքն էլ, տո մամուլն էլ, ինչ կա այդ բանակն է, այդ լուրջ հարցը թողած այսօր, եկենք այստեղ կապիկություններ են անում, ժողովրդի աչքին թոզ են փչում, հա ձեր գյուղերի մեջ հեսա կհեռնեք ուրախանաք, ասեք ասֆալտ են սարքել, ձեր երեխու դիակը սահմանից կբերեն, ձեր պետք է այդ ասֆալտը, ձեր երեխու կյանքից թանկա այդ ասֆալտը, հարգելիներս, սթափվեք, սթափվեք, սրանք հրեշներ են, այն դևը գիտեք, դևի անեկդոտը, Լևոն Տեր Պետրոսյանը Կոկորտիլոսի անեկդոտ էր պատմում, ես էլ դևի անեկդոտը պատմեմ, երբ որ դևը նստած գյուղերի վրա ամեն օր երեխայա ուզում, որ ուտի, ես գյուղացիներն էլ վախեցած ամեն օր մի հատ, երկու հատ երեխա դևին նվեր են տալիս, ամեն օր այդ երեխեքին ուտում ա ու ինքը այդպես այդ սերունդներին ոչնչացնում ա, հիմա ես դևը երկու սերունդ երեխու կերել ա, դուք էլի երեխա եք տալիս, որ ուտում ա, վերջի վերջո ես դևի դեմը պտի առնեք, պտի հելնենք, ես դևի դեմ կրվենք, ես դևին հաղթենք ու կարանանք այդ երեխեքի կյանքը փրկենք, ես ա ամբողջ ճշմարտությունը, չէ հերթով, երեկել իրեք զինվոր էին հայտարարել, բայց իրեք չի զովել, ամեն օր լավ ասենք իրեք զինվոր ա զովել, իրեք զինվորը քիչ ա, իրեք տոն ընտանիք, ամեն օր զինվորա, որ սպանվում ու մորթվում ա սահմանին, ձեր երեխուն գիտեք հերթ չի հասնելու, նստած տունը ձերները ծալել եք, նստեք ում եք սպասում, ճաշեք եպում, բանկա եք փակում, փակում եք ինչ անեք, հարց եմ տալիս, արա ձեր երեխուն տարել են մատաղ անում ընդեղ օր-օրի, հելեք Նիկոլին հանեք, ոտքի հելեք, ում եք թողում, եկ էլ այրա բերանով ասում ա երկիրը տվել, կապիտուլացված արդեն, Հայաստանն ասում, Արցախը չի ասում, Արցախը կապիտուլացրեց, եկել ա հիմա էլ Հայաստանն ա կապիտուլացնում իր կնքա հոր հետ, ինչ էր ասում Ռոբերտ Քոչարյանը, իրականում Քոչարյանը կարող ա սենց էմոցիոնալ բաներ չի խոսում, շատ ծանր, սառը, կշռադատված ու խորը մտքերով ա խոսում, կարող ա ամեն մարդ չի հասկանում, բայց բացառիկ հնարավորություն բոլոր կողմերին ա առաջարկվի, ինչը թույլ չի տալիս, որ այդ հնարավորությունները կյանքի կոչվեն, նորից եմ ասում, նախանձը, չարությունը, որ մեկը կարող է, մյուսը չի կարող, մեկը կարող է իր ապրածի, իր արած դրածի վրա հիմնվելով, իր կապերի, այն մեկն էլ իր ապրածով չի հասել այդ լևելին, որ կարողանա, չի հասել, հիմա չես հասել, այդ է եղել քոնը, ինչի ես նախանձում, եթե դու հայրենիք սիրող ես, դու տղամարդավարի ասա, ես մարդը ինձնից ուժեղ ա, ես չեմ ուզում անուններ տամ, բայց շատ լուրջ մարդկանց հետ խոսացել եմ, լուրջ պետական լուրջ կառույցներ ղեկավարած մարդկանց, այդ մարդիկ ինձ ասում էին, ասում էին, օրինակ դու կլնես վարչապետ, ինձ ասում էին, Մանուել ջան, եթե ես գիտեմ ինձ լավ անող կա,
Օրինակ ռուսի հետ ինձ լավ վանակցող տղա կա այս երկրում, հայ, տենց տղա։ Ես ինչի թռնեմ ընկնեմ մեջ, ինչի թույլ տամ ինձ այդ։ Ու լուրջ մարդ եմ ասում, շատ լուրջ մարդկանց եմ ասում։ Այդ մարդիկ, որ այդպես պետական լուրջ կառույցներ ղեկավարած մարդիկ են, այս ծանրությունը իրանց վրա չեն վերցնում ու չեն վերցնում մի բանի համար, որովհետև գիտեն իրենցից լավ վերցնող կա։ Այլ նրանք են հայրենասեր տղեր։ Ոչ թե փողոցից ամեն ջայլ հելնում ասում է, ես պետք է դառնամ վարչապետ։ Նիկոլը ձեզ դաս չեղավ։ Նիկոլը դաս չեղավ, երկիր զինվոր եսքան դիակ իրավ ուշին վերցրեց։ Մեզ դաս չեղավ, հարգելի հայրենակիցներ։ Հարգելիներս, սթափեք, այստեղ չկա անձնական ոչ մի հարց։ Ես չունեմ ոչ մի անձի հետ կապված, ես ոչ մի անձի հետ կապված, ասենց, չգիտեմ, ինչ որ կուրկ չեմ սարքում։ Ես միշտ անկախ եմ եղել, հիմա էլ եմ անկախ։ Ոչ մեկ չի կարա ինձ ասի, ես ինչ խոսամ, կամ մեկին պաշտպանեմ, ես ճիշտն եմ ասում, հանուն իմ երկրի շահին եմ ասում։ Ես ասում եմ այն, ինչ որ այսօր տեսնում եմ ռեալ ուղի։ Ես չեմ եկի ասում, արեք ինձ տարեք դրեք վարչապետ։ Որտեվ ես չեմ կարա լինեմ, այդ ամոթ բան չի չկարանալը, ժողովուրդ ջան, պետք է հասունանաս, պետք է հասնես դրան, պետք է կրտվես, պետք է անցնես այդ փորձերի միջով։ Եթե դու հայրենասեր ես, հայրենիք սիրող ես, զինվոր սիրող ես, դու պետք է սա ընդունես, դու պետք է սա գիտակցես։ Եվ այո, ես նորից եմ կրկնում, Լևոն Տեր-Պետրոսյանը մի խոսք էր ասել, որ Հայաստանի, չէ, Արցախի հարցի բանալի, միակ բանալին Ռուսաստանի ձեռն է, այն օրը իրեն հարց տվեցին, նա հիմա էլ ասում է, հիմա այդ բանալին չգիտենք ու մոտ է, կարող է կորցրել են։ Լուրջես ասում, Ռուսաստանը տենց լուրջ բանալին կկորցնի արդյոք։ Արդեն մանիպուլացնում ես, հիմա ևս կրկնում եմ, որ այդ բանալին Ռուսաստանի ձեռքերում է։ Հայաստանի եւ Արցախի փրկության բանալին Ռուսաստանի ձեռքերում է։ Իմիանշանակ, ես ընդունում եմ, տեսեք, եթե մենք փորձենք, որ համալրվենք, ուժ դառնանք, այդ բանալին մենք կստանանք։ Բայց եթե մենք այստեղից ուղարկում ենք օգնության մարդկանց, որոնք չունեն այդ վստահությունը, մեզ այդ բանալին չեն տալու։ Չեն տալու այնքան ժամանակ, մինչև մենք ազգովի, գիտեք ինչի համար չեն տալու, որովհետև այն մարդիկ նայում են, երբ որ քո ազգը այսօր կայֆավատա լինում Երևաններում, դու ասում ես, թող գա ռուսի զինվորը կռվի։ Այդպես բան չի լինում, չի լինում, մենք պետք է կռվենք բոլորս, մենք պետք է պայքարենք մեր հողի համար բոլորս։ Ռոբերտ Քոչարյանը մի հզոր խոսք ասեց, որ պայքարի ժամանակ է ծնվում այդ բանալին էլ, այդ դուրն էլ։ Հիմա այս մարդիկ, Լևոն Տեր-Պետրոսյանը մեծացել է, այդ մարդը ոչ պայքարելու հավես ունի, ոչ մի բանի հավես չունի այդ մարդը, չի ուզում այդ մարդը պայքար, իրա տարիքն առել է, կյանքը վայելել է, հեշտ ճանապարհներին է գնում այդ մարդը, ասում է, հեշտ այկեք տանք, ես էլ տանք, այն էլ տանք, է տվինք, ինչքան հայ էր ասում ու փոշմանել այսօր, որ Արցախն է պրոբլեմը, որ մենք Թուրքիի հետ վատ ենք, Արցախը տվիք, եկավ ձեր Լևոնի Նիկոլը տվեց, ինչի ենք իմի վատ, ինչի է եկի Երևանն է ուզում վերցնի, հարց եմ տալի, ժողովուրդ ջան, տրամաբանական հարց, տեսնում եք, որ ոչ Արցախն է ստեղ պրոբլեմ, այն մեր կրված հերոսները, որ քշե տարել էին դրանց, Ջաբրայել, Հադրութ էին հասցրել, մարդիկ մի բան գիտեին, չէ՞, որ այդքան քշել էին մեր տարածներից հեռու, հլա հիշեք, ուր էին գնում ծառայում, Հադրութ, Ջաբրայել, այսօր եկե Ջերմուկ են մտե, հլա տեսեք ինչքան են առաջ եկե, ուր են եկե հասե, ու դուք ուրախանում եք այն ձևական փոքր բաների վրա, երկիր են կապիտուլացնում։ Գիտեք, այսօր Արցախին մղկտում է, Հադրութին մղկտում է, երբ որ տենում է, կարոտում է, կորցնելուց հետո է հասկանում ինչ է կորցրել։ Մեր պապերը, երբ որ Արևմտյան Հայաստանը կորցրել էին, հարյուրավոր տարիներ մղկտում էին, ես իմ տատուն եմ հիշում, իմ պապուն եմ հիշում, մարդիկ ցավերի մեջ իրանց երկիրը կարոտել էին, ասում էին, լավ, կբացվի ճամպեներ տանք մրեր գիր, ասում էին մարդիկ, կարոտով հիշում են, մինչև այսօր իրանց երկիրը հիշում են։ Ինչ ա, ուզում եք մենք ես մի բուր հողը կորցնենք, գնանք գաղտական դառնանք, ու մենք կարոտով հիշենք ես հողը։ Էդ եք ուզում, հիմա ձեր ձեռն ա ես հողը, ես լավ կյանքը, չեք գնահատում, չեք գնահատում, գիտեք, սենց էլ մնալու ա։
Մեր էս ամբողջ պրոբլեմներն եկել է չգնահատելու արդյունքում, մեր մեծերին չհարգելու, չսիրելու, մետ խրտվել է կապի քսրիկա եկել սաղիս մանիպուլացրի հանել է մեր հերոսների դեմ, դե մեկդ միատ հերոսի անուն ասեք այսօր Հայաստանում, Արցախյան պատերազմ հաղթած մարդկանց մեջ կենդանի մի հերոս չի մնաց է, ում ասես վարկաբեկել են, ինչ մենակ զովաս տղե, հա զովասները հերոս են, կրկնակի հերոս են, բայց մենք ոչ մնացած հերոս չունենք էլ, ունենք կարամանուններով թվարկեմ, Սերյան Օհանյան, Աշոտ Մինասյան, Յուրի Խաչատուրով, էլի կան, ես թող ինձ ներեն են մնացած բոլորը, որ չեմ թվարկում, բայց կան, իշկան էլ Սևացրել են, իշկան էլ Նիկոլը, չծառայած մի հատ դասալիկ փորձել այդ մարդկանց վարկաբեկի, մենք պետք է այսօր որպես, ես երիտասարդության վրա զարմացած եմ, տղեք, աղջիկներ, ինչի՞ց եք խոսում, էլ ինչի՞ց եք վախենում, ձեր հերոսներին տեր եղեք նորից, ուժ դարեք, նվնվալու Facebook-ում անկապ, չգիտեմ, գրելու, վայ ցավում ենք, վայ մեր զինվորը ողբալու տեղը, անենց մարդկանց ընտրեք, որ չողբանք, որ մեզ մեջք ու թիկունք լինեն, որ գնան բանակցելու արժանապատիվ ձևով մենք մեզ զգանք, որ ասենց կսկտած են բանի, Ալիևը ասենց ուղիղ է քայլում արդեն, մի ժամանակ հիշում եք կզած էր Ալիևը, հիմա բան արի, Ալիևը ուղիղ ծելակ, Նիկոլը կզել, ասենց կզկզած քայլում է, ինչա կզե, ինչա ասենց դարը կուզիկ, կզզնում են, գնում է Եվրոպա կզզնում են, Ռուսաստան կզզնում են, ինչ են կզզնում, որտեղ խափում է, այս ամեն ինչի հիմքում ընկած է սուտը, Նիկոլականներ, որ ասում եք ինչի մեզ զենք չեն վաճառում, ասեմ ինչի չեն վաճառում, սուտ խոսանեք, որտեղ խապել է, գնացը ռուսներին ընդեղ եք խապել, ամերկացիներին ընդեղ եք խապել, հիմա չգիտեք որին ինչ տակ, էդի կոչվում առնետիկ քաղաքականություն, գնացը գերտերությունների հետ այդպես առնետիկ քաղաքականություն եք, վար այսօր էս մեր երկիրը կտրում են մեջտեղից, ոնց ձեզ են մեջտեղից պոկել, այդպես ազգին, ժողովրդին, ամեն մեկ իր կտորը այսօր ուզում է պոկի, ինչ են այսօր սաղ պետությունները ուզում Հայաստանից մի կտոր պոկեն, որտեղ դուք եք այդ կտորները խոսք տվել, հիմա տեսեք էլի ինչ են ասում, հիմա կասեն բա Քոչարյանը Մեղրին հանձնում էր, ուրա բա ինչի չի հանձնի, ասում են Քոչարյանը հոկտեմբերի 27 սարկեց, որ Մեղրին հանձնի, եթե ձեր տրամաբանությամբ առաջնորդվենք, սարկեց, որ հանձնի, բա ինչի չհանձնեց, այդքան բանը սարկեց, որ հանձնի, ինչի չհանձնեց, այսինքն տենում եք, որ դա սուտ է, ստեր են դրանք, բոլորը ստեր են, մի թույլ տվեք այդ ստերով ձեզ մոլորեսնեն, եթե դրանից հետո Մեղրին հանձնած լիներ, ես էլի կասեի ճիշտ են ասում մարդիկ, ասում է ուզում էր հանձներ, պատրաստվում էր հանձներ, ուրա, հիմա Նիկոլը փաստացի, հա Նիկոլին 18 թվին եկավ իշխանության, ասին գալիս է հողերը հանձնելու, էլի ասինք դե սուտ են խոսում երևի, խափում են, ոնց որ Քոչարյանես պայերով են խապել, բայց փաստ դարավ, որ հա այս անգամ չեն խապում, մարդիկ ճիշտ էին ասում, եկելա հողերը հանձնելու, հանձնեց, գնացիք Շուշի, կարակ Հադրուտ, կարակ չէ, բայց ես Մեղրի կարամ գնամ, սրանք փաստեր են ժողովուրդ ջան, ես չեմ ասում ճարտար խոսացողին հավատացեք կամ չգիտեմ, հա հիմա ասենք օրինակ այդ մարդիկ կարողա չեն կարող ելնեն փողոցները լավ ցույց անեն, պետական մարդիկ են, նշանակում է այդ մարդիկ պետք չեն մեր երկրին ու մեր պետությանը, հարց եմ տալիս, պետք չեն, ասենք օրինակ Օհանյանը ցուցարար չի, կրված մարդ է, կարամ կրակի քարտ գծի, կարած, չգիտեմ, ռազմական գործողություններ ղեկավարի, մարդիկ ցուցարար չեն, հասկանում եք, փողոցում ցույց անող չեն, մեզի ցույց անող պետք չի այսօր, մեզի պետություն ղեկավարող է պետք, հիմա մեզի ցույց անող մի բանի համար է պետք, որ Նիկոլից այդ իշխանությունը վերցնենք, վերցնենք տանք այդ խելացի գրագետ մարդկանց, հա Արման Թատոյանն էլ այնօր, հա ես տեսեք ինչ եմ ասում ժողովուրդ ջան, ես ասում եմ, այսօր երկիրը փորձադաշտ չի, ես ասում եմ ամենալուրջ մարդկանց հետ էլ խոսում ես, մարդիկ չեն վերցնում պատասխան, անգամ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսում ասեց, որ սա սարսափելի ծանր և դժվար գործ է, մի մտածեք, ու լուրջ եմ ասում, չմտածեք, թե Քոչարյանը այսօր այն տարիքում է, որ պետք է ասի, վայ ախրանիկներով ման գամ, վայ պատավատով ման գամ, Նիկոլեն օրինակ դրա համար եկան իշխանության, իր խունտան, վայ տուն առնեմ, վայ չգիտեմ թալաններ անեմ, Նիկոլը դրա համար է եկի, էտ անում, կայուն, կայացած, ամեն ինչ տեսած, բազմաթիվ ղեկավարների հետ շփված, Ալիևին խեղթած, կզծրած մարդ, ես ամենամեծ առավելությունը ինչն եմ դիտարկում, ընդհանրապես հաղթանակին հասնելու համար հոգեբանությունը շատ կարևոր է, եթե օրինակ Ռոբերտ Քոչարյանը դառնում է ղեկավար, Ալիևը հոգեբանորեն արդեն սկսում է ճնշվել,
Robert Քոչարյան երբ որ գնա Ռուսաստան բանակցելու, ռուսները նրանից ավելի շատ կազդվեն։ Թեկուս ես կարամ նաև ասեմ, որ այո, շատ տեղերում կարող է այսօրվա իրավիճակում մեզ քաղաքական շահերի մեջ շատ մեծ պետությունների ձեռք չտա այս մարդը, բայց հայ ազգին այսօր ամենաշատը ինքն է ձեռք տալիս։ Հայ ազգին եմ ասում, որովհետև ինքը այն մարդը չի եղել, որ սողա, թեկուս փոքր ա եղել, ստիպել ա իրան հարգել, հարգը ում էլ որ հարգում են, չեն կարող օգտագործել։ Իսկ Նիկոլը չհարգված ա, դրա համար Նիկոլին օգտագործում են, Հայաստանն էլ օգտագործվում ա։ Ժորժ ջան, պարզ բաներ եմ ասում, շատ պարզ տրամաբանական բաներ եմ ձեզ ներկայացնում, հետևաբար նորից եմ ասում, ես անկուսակցական եմ, ես որևիցե կուսակցության չեմ պատկանում, բայց հանուն իմ հայրենիքի, հանուն իմ երկրի, ես ասում եմ ճանապարհը ուղին ոնց եմ տեսնում, կարամ ամեն ինչը անգամ հիմնավորեմ ինչի համար, ինչ հիմքերով եմ ես այսպես ասում, հիմա մեկն էլ կա կասի ես ինչ մարդը, օրինակ հավաքվում են 50,000 մարդ Պրոսպեկտ փողոցում կամ Բաղրամյան փողոցում, մի հատ հարց ասա, ասես դու ով կարա այսքանի մեջ երկիր ղեկավարի, ինձ հետաքրքիր ա, ես որ մի միտինի հետ հարցը տալու եմ, քանիսը կասեն կարամ, ով կասի կարամ ու իր ապրածը կվերցնենք, կդնենք, կնայենք, կհասկանանք ինքը կարա թե չի կարա։ Հո ասելով չի Ժորժ ջան, հո լեզվով չեն ղեկավարում, հո ասենք հա լավ խոսալով չես կարա երկիր ղեկավարել։ Այո, ես դա եմ ասում, լեզվով ղեկավարող եկավ, դաս չեղավ մեզ։ Հիմա ինչ որ ասենք դու երիտասարդ ես կամ լավ խոսում ես, այդ նշանակում է դու կարաս լավ բանակ ղեկավարես, կարաս գլխավոր շտաբ ղեկավարես, ախր դա հենց դու տենց խոսաս, դու երևում ա որ քո հայրենիքը չես սիրում, դու անլուրջ մարդ ես, դու ուզում ես, չգիտեմ, էմոցիայի արդյունքում, չգիտեմ, դուք բոլորդ պետք այսօր կռիվ տաք ձեր մեծերի, մեծերին բերելու համար, եթե քեզ շանս ա հնարա, դու հայրենիք սիրող ես, դու պետք է կռիվ տաս քո հերոսին բերելու առաջի պլան, որտեվ ես կապիկ ոչ մի բան, հլը նայեք ում ումով ենք փոխա, Խաչատուրովին փոխարինել ենք Ալինով, հլը նայեք մենք ով ենք, նստած բողոքում ասում են Աստված ջան փրկի զինվորին, Աստված ջան փրկի, դու Աստված ինչ անի, քանի անգամ փրկի, Աստված կրակնանք է մեր ձեռը, բա Աստված ասում ա, Աստված խելքա տվեք ես, միտքա տվեք ես, որ դու որպես ծնող քո երեխո համար ինչ ես անում, որ Աստուծ բան ես խնդրում, հարգելի ծնող, քեզ եմ հարց տալիս, տունը ձեռները ծալեն նստե, ասում ես Աստված ինչի՞ չես պայքարում քո երեխոն փրկել, դու որ պայքարես քո ուժերի ամբողջ չափով, այն ինչ որ Աստուն ա մնացի, Աստված կանի քեզ համար, հարգելիներս, տեսեք ինչ եմ ասում, ես արդեն ես չեմ ասում, այսօրվա կառավարության նիստը բացեք նայեք, Փաշինյանը իրա բերանով խոստովանում ա որ երկիրը կապիտուլացված է, ասում ա մեզի զենք չեն վաճառում, դաշնակիցներն անգամ չեն օգնում, ինչի չեն օգնում, դե թող պատասխանի, ինչ եղավ պատճառը, որ հենց այսօր որոշին մեզ չօգնեն։ Հիմա եթե ասում ա Լևոն Տեր-Պետրոսյանը մեխը խփել ա, ասում ա անձի խնդիրը չի, ես ամբողջությամբ հակադրվում եմ այս թեզին ու ասում եմ ամեն ինչ անձի խնդիր ա, ամեն ինչ գալիս ա անձի խնդրից։ Այո, իհարկե Ժորժ ջան, ամեն ինչ գալիս ա անձից, որտեվ այդ անձն ա, տեսեք, անձն ա նշանակելու ՊՆ ղեկավար, անձն ա նշանակելու ՊԲ ղեկավար, անձն ա բանակցելու, անձն ա լեզու գտնելու, այդ անձի խնդիր եթե չի, ատենց որոշված ա, ինչի 30 տարի այդ հողերը չվերցրին ու հենց Նիկոլն եկավ ու նոր վերցրին, եթե անձի խնդիր չկար։ Հարց եմ տալիս, դե արեք մի հատ տրամաբանող մարդ իմ հարցին պատասխանեք, ասում եք Սերժներ տվեք, Քոչարյաններ տվեք, այ մարդ տվել են, չվերցնեն ա Նիկոլը թող, թող կայներ ասեր տվել են հողերը, ես վերցնում եմ ես երկիրը, ինչ անեմ, արեք դուք եք հանձնես ստորագրել, Քոչարյանը 20 թվին հելավ, ասես տվեք, ասում եք Քոչարյան, նա հանձնես հողերը սաղ, տվեք Քոչարյանի, դե թող իրա ձեռով հանձնի, վատ բան եմ ասում Նիկոլականներ, բան չի չեք տալիս, դրա մեք որ սուտ եք խոսում, որտեղ վախենում եք, որ տակ այդ մարդուն կարող ա, այդ մարդ կարող ա, որն է այդ մարդը հակառակն անել, ուրեմն մի բան էլ կարող ա հետ գրավի ու ձեր ամբողջ սուտը բացահայտվի ու ամբողջ ազգը այդ ժամանակ թեքի դրանց վրա, ասի ես ինչ էիք խապում, ասում բա երկիրը կապիտուլացված ա, ոնց որ 1998 թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանը էլի կանգնի ասում էր կապիտուլացված ա, ասում էր չենք կարա պաշտպանենք, ասում էր ի վիճակի չենք, միջազգային հանրությունը մեզ խեղդում ա, ի՞նչ միջազգային հանրություն, ուր ա միջազգային հանրություն, ի՞նչ եք խապում է ժողովրդին, չկա տենց հասկացողություն,
միջազգային հանրությունը նայում է, երբ որ դու հանձնվում ես, ասում է, լավ, այսինքն կզել է, խելոքացել է, արդեն համակերպել է, նորմալ է, սրա ձեռից կարան խլենք, բայց Ալիևը կոտոշ է ցույց տալիս, ասում են, էնի Զորբայա, նրա հետ գործ չունենք։ Հիմա մենք պետք է Ալիևից ավելի կոտոշ ցույց տանք քո միջազգային հանրությանն էլ, դաշնակիցինն էլ ու բոլորին էլ։ Մենք պետք է ավելի հստակ ու դնենք մեր կարծիքը, իսկ այդ դնելու համար Նիկոլը չի կարա, որտեվ այդքան տղա չի, տղամարդ չի, չի կարա տղամարդավարի դնի, կարա գնա մեծաբերանություն անի, բայց որ գնա այնտեղ մեծաբերանություն անի, ստե չի կարա ժողովուրդ հավաքի, զորք հավաքի, դիմադրություն ցույց տա, այդ դրա համար չի կարա Նիկոլը, չի կարա ստե հավաքի, որտեվ չի ծառայե, բանակը չգիտի ինչ ա, երկիրը չգիտի ինչ ա, այդ դրա համար չի կարա ժողովուրդ ջան։ Հիմա որ ինքը մոբիլիզացիա հայտարարի, կհեռնեն հաթորից, կհանեն վախկոտները։ Չի կարա մոբիլիզացիա, Պուտինի նման տղեն է մոբիլիզացիա հայտարարել, ուտում են արդեն վախկոտները, վախեցել են կռվից։ Բայց գիտեք, երկիր պաշտպանելը, մարդկանց կռվի դաշտ տանելը տենց հեշտ կո։ Իսկ մինչև 20 թվականը, առանց իր ստիպողության, ազգը կամավոր դարել էր մոբիլիզացիա, այս ազգի դուխը լնայեք ոնց գցեց։ Մարդկանց չեն գնում, է տներից բռնում տանում, զորով, ճամփեքից։ Այսօր վերել է Նիկոլը ազգի հոգեբանությունը, դե է հասցրի։ Մարդիկ իրանց տներից վազալով գիշերն էլ չքնա, ձենքերը վրեքը գցած խրամատ էին գնում։ Երկրորդ կռիվը եղավ Հայաստանի վրա հարձակված, ատենց մոբիլիզացիա դուք տեսակ, ատենց կամավորների շարժ տեսակ, ինչի չտեսակ։ Մեկը ես եմ, ասեմ ինչի, որտև Նիկոլը ինձ 20 թվին տարավ ծախեց, հողի մեջ ծախեց, ես հող անասուն ապուշ չեմ այսօր։ Դրա համար ասում եմ, Նիկոլը պետք է իմ դեմից գնա առաջի գից, իր պատգամավորները իմ դեմից պետք է գնան առաջի գից։ Թուրքի նման են դրանք, թողեցիր քո մեշկի հետևը, խփելու են քեզ մեշկից։ Նիկոլի ու Նիկոլի թիմի հետ պետք է վարվես ոնց որ թուրքի հետ։ Թուրքին երբեք չպետք է թողես քո մեշկի հետևը։ Հիմա այն կռվող տղերքին եմ ասում, ես թուրքերին լցրել ենք մեր մեշկի հետևը, մենք առաջին գիծում պետք է հաղթենք։ Այս թուրքերին պետք է մաքրենք մեր մեշկի հետևից։ Սրանք պետք է մաքրվեն, որտեվ մեզ սրանք են խփում։ Մեր վրա Ադրբեջանը չի կարա, չի կարա, ով որ կասկածում է, հել է կարեք Նիկոլին փոխենք, իմ ասած մարդուն դնենք, տեսեք Ադրբեջանը ինչ օրն անգնում, տեսեք Ալիևը ոնց ասկսում կուզիկանալ նորից, կուզիկ, եթե կուզիկ չմտա բանակցություններին, կասեք Մանուել դու խապեցիր մեզ, ամոթ քեզ։ Ժողովուրդ ջան, ինչի դուք մարդկանց դեմքից, մարդկանց խոսալուց չեք հասկանում ով ով է։ Հլա Նիկոլի ու Նիկոլի թիմը նայեք, 90%-ը չեն ծառայել, դուք պատերազմական երկիր վստահել եք, իրանց տունը ձեր ձեռները ծալած սպասում եք, այսօր մարդիկ կան գնում Նիկոլ են ընտրում, զարմանում եմ, որ ինչ տիպի մարդ եք դուք, ոնց քո ձեռը գնում ա դու Նիկոլ ընտրի, արա ում ուզում ես ընտրի, բայց Նիկոլ, Նիկոլին ընտրելը հավասարա Ալիև ընտրել, Նիկոլին պաշտպանելը հավասարա, հլա Ալիևից էլ վատ մարդ եք պաշտպանում, Ալիևը գոնե թշնամի է, գիտես, այս Ալիևից տականք է, այս հրեշ է, դևն է, իմ ասած դևն է, նստած երեխեքի արուն է խմում ու չի կշտանում, ընկել են ազարտի են խաղամոլները, ոնց են ժողովուրդ ջան, որ խաղում են ու ասենք մի քիչ դեմից վախվորած են խաղում, հետո ընկնում են ազարտի ու ինչ ասես կրվում են, հիմա Նիկոլը արդեն ազարտի է ընկել,